Հայաստանի ապահով և անվտանգ ապագան Եվրոպական Միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող ես աշխատանքային օրերին և ժամերին։ Անհրաժեշտ է միայն անձը հաստատող փաստաթուղթ։ Կարող ես մասնակցել նաև էլեկտրոնային ստորագրությամբ։ Դիմիր մոտակա գյուղապետարան, քաղաքապետարան կամ Հայաստանի Հանրապետության հյուպատոսարան և ասա «ստորագրում եմ»։ Սալիկների 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 1799 դրամից։ Մանրամասները Ideal System.am։ Պարոն Բաղրամյան, նախ շնորհակալություն եմ ուզում հայտնել ձեր զեկույցի համար, բայց եւ այնպես անհամաձայնություն եմ նաեւ ուզում հայտնել որոշ դրվագների հետ կապված։ Ընդ որում, այն տեքստը, որ ես հիմա կասեմ, խնդրում եմ, այսինքն այդ տեքստը չի պարունակում մեղադրանք ոչ ձեր հիմնարկության նկատմամբ, ոչ ՀԵՑ-ի, ոչ մեր նախարարության գործընկերների։ Ուղղակի իրականությունը իսկապես մտահոգիչ է։ Դուք շատ երկար ներկայացրեցիք այն հանգամանքը, որ նոր բաժանորդները, երբ որ բաժանորդ պետք է դառնան, նախ այդ գումարի ավելացումն է տեղի ունեցել իհարկե, և ՀԵՑ-ի պարտականությունների մասին խոսեցիք ներդրումային նաև։ Բայց հողի վրա իրականությունը փոքրինչ այլ է։ Հիմա ես ձեզ ներկայացնեմ։ Օրինակ, կառուցապատող ընկերությունները, երբ պետք է ավելացնեն այդ տարածաշրջանում հզորություն, որպիսի այդ հարցը կարգավորվի, այդ ծախսային մասի ամբողջ բեռը մնում է կառուցապատող ընկերությունների վրա։ Հիմա ես չգիտեմ, սա ճիշտ է, սխալ է, հիմնավոր է այս ամեն ինչը, թե հիմնավոր չի, բայց սա իրականությունն է, որը որ ինչպիսի պատկեր է ստացվում։ Հիմա ենթադրենք, եթե մի հատ թաղամասում 10 սեփական առանձնատուն կա, այդ խանութում բնակիշտ այդ տարածքում բողոքում են, որ օրինակ սուպերմարկետ չկա այդ տարածքում, պատկերացրեք մի հատ հիմնարկ ձեռնարկություն գալիս է ասում է հավաքվեք բոլորով, մի հատ սուպերմարկետ կառուցեք, մեջն էլ ապրանք լցրեք, հետո այդ սուպերմարկետը նվիրեք ինձ, ես ձեր վրա ապրանք կվաճառեմ։ Ընդ որում, էլի եմ ուզում շեշտել, որևէ մեղադրանք ես չունեմ ոչ ձեր գործունեության և ձեր աշխատակիցների, ոչ ՀԵՑ-ի, ոչ մյուսի, բայց մեխանիզմը այսպես է գործում։ Հիմա Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին սա մտահոգում է։ Ընդ որում, սրա տրամաբանությունը, որ հետո ինքը պետք է հոսանք վաճառի բնակչին, էլի մնում է բնակչի վրա, որովհետև այդ ծախսային մասը մտնում է անշարժ գույքի գնի մեջ։ Սրա վրա խնդրում եմ ուշադրություն դարձնեք, եւս տեխնիկական հարցեր ունեմ, արձագանքի ժամանակ կտամ շատ լավորեն։ Շնորհակալություն հարցի համար։ Ես ասեցի տրամաբանությունը ինչա դրած, եկեք քննարկենք, եթե պետք է փոխենք, բայց ես կարծում եմ շատ ճիշտ տրամաբանությունն է դրած, եթե օրինակ դուք կառուցում եք բիզնես եւ կառուցում եք շենքը, դրա հաստոցները, նաեւ պետք է կառուցեք դրա էլեկտրական տնտեսությունը։ Եվ եթե դուք այդ էլեկտրական տնտեսությունը այդտեղ հասցնելու համար վճարում եք, դա նորմալ է, որովհետև եթե մենք բոլորս այսօր ունենք էլեկտրաէներգետիկական համակարգ, ունենք կառուցված, եւ մենք մեր կյանքով ապրում ենք, վճարում ենք էլեկտրաէներգիայի համար, դուք հիմա ուզում եք դնել բիզնես, ավելի վատ օրինակ բերեմ, մի հատ սարի գլխին ուզում եք առանձնատուն սարքեք, որի սովորական միացումը անգամներով ավելի շատ է տեղ էլեկտրաօրինական գից բերելու համար։ Կա երկու տարբերակ, կամ դուք պետք է ինքներդ վճարեք դրա համար, կամ մենք բոլորով, սակագնով դա պետք է փոխհատուցենք, որտեղ եթե թողենք ընկերությունը այդ ներդրումն անի, ընկերությունը տարվա վերջին բերելու ասելու այսքան ներդրում եմ արել, համաձայն մի մասնավորեցման օրենս բանի և համաձայն սովորական տնտեսագիտության կանոնների շահույթում աշվացությունը փոխհատուցեք այդ ներդրումների։ Այդ դուս է գալու, որ մենք բոլորովս այդ մարդու առանձնատունը էլեկտրաէներգիայի համակարգին միացնելու փողը վճարեցինք։ Մենք դա համարում ենք նորմալ չի, և դա հենց արդյունքն է այդ միացման վճարների ձևավորման, որ այդ մարդը պետք է միացման վճար, բնականաբար միացման վճարները որոշակի միջինացում ունեն, բնականաբար այդ միջինացման սահմանային կետերում շատերը կարող են ասել անարդար է, իմ էլեկտրահաղորդման այդ ստոլբը հենց իմ գլխի վերևով վերացնում, այնտեղ այդքան ծախս չկար, մյուսինը 100 մետր է ընկում էր, բնական է, չէ՞,
կամ 10 կիլոմետր, բնական է, որ չի կարելի բոլորը անհատական նայել, 55,000 բաժանորդի համար անհատական նայել չի նայել, դա կամ պետք ասես ուղակի դու կարեք, որը շատ ավելի վատ երևույթի կբերի, մենք կունենանք բոլոր համայնքներում և մեր բակերում էլ են ցանցերը էլեկտրահարթման գծերի, կամ կենտրոնացված, ասում ես, միջինացված գումար վճարի ընկերությանը ինքը քեզ կապահովի էլեկտրաէներգիայով, այս մոտեցումն է կիրառված։ Ինչի է թանկացել, դա կարող ենք առանձին նայել, ես ասեցի, որ էականորեն ազդում էր արդեն սակագների վրա, այսինքն այն հիմնական գաղափարը, որ այդ միացման վճարը, ընդ որում միացման վճարները մենակ ուղղակի ծախսը չի։ Այդ դուք ճիշտ նշեցիք, այդ էլ է հաշվի առած միացման վճարների ժամանակ, եթե կառուցվում է նոր բաժանորդ և նոր սպառող, ինքը բնականաբար հետագա իր ամբողջ կյանքի ընթացքում առնում է էլեկտրաէներգիա և որոշակի շահույթ է նաև ոչ ձևավորում բոլորիս համար, այսինքն հնարավորություն է ստեղծում սակագները իր մասով իջացնելու, այդ շահութաբերության մակարդակը նոր ձևավորվող բաժանորդի միացման վճարների մեջ հաշվի առնված, այսինքն պայմանականորեն, եթե ասում ենք 680,000 դրամ պետք է վճարես, թվերը պայմանական եմ ասում, հետո կարող ենք նայել, իրականում այդ ծախսը լինում օրինակ 750,000 դրամ, 690,000 դրամը դու միացման վճարես տալիս և այդ 60,000-ը հաշվարկած, որ քո 25 տարվա կյանքում դու հետ կբերես համակարգին մնացած բաժանորդներից։ Շատ լավ, պարոն Բաղրամյան, ես ձեզ հարցնում եմ, հիմա հեծը բիզնես է, թե չէ, դուք շատ ճիշտ նշեցիք, եթե մարդը սարի գլխին տուն է սարքում, ինքը պետքա հոսանքի վարձտա, ուրեմն պետությունը տեղ պարտավորություն ունի, պետությունը պետք է նենց անի, որ այն բիզնեսը, որ փողը աշխատում բնակիչների վրա, ոչ թե այդ էլ հավելյալ թողի բնակիչների վրա, այլ իր շահույթներից այդ ծախսը անի, հիմա հեծը բիզնեսա թե չէ, ընդ որում ես չեմ մեղադրում, էլ եմ ասում, ոչ մեկի, ինքը պետք է լինի արդյունավետ բիզնես, ավարտը, այդ բնակիչը, որ սարի վրա տուն է սարքում, ինքը իսկապես պետք է այդ տուն սարքելու համար ստանա նաև էլեկտրաէներգիա և սա նորմալ է, հասկանում եք, սա հերոսություն չի, եթե որևէ կազմակերպություն, հիմա ես ձեզ ուղղակի ժամանակը քիչ է, տասնյակ օրինակներ կբերեմ, որ տրամաբանությունը սխալ է դրված, եթե կառուցապատող շենքերի վերաբերյալ այդ տրամաբանությունը կարա գործի, ապա սարի գլխի սեփական վերաբերյալ, որը գյուղացին 10-20 միլիոն դրամ հայթայթելով սարքում է, չի կարա գործի։ Եվ ես խնդրում եմ, որ այստեղ դուք ձեր վերաբերմունքը վերանայեք, սա շատ կարևոր է։ Հիմա կոնկրետ հարցերում, քանի ավարտում եմ, պարոն Կոնդրան, շատ լավ, քանի ենթակայան է կառուցվել 10-35 կիլովատանոց ընդհանրապես, որովհետև հարցս ինչի եմ տալիս, հասկանանք հզորությունները ավելանում են, թե չէ այդ ներդրում այն բանը, որտեղ այս աղյուսակում չտեսա, էլի։ Ուզում եմ նաև օրինակ մի հատ օրինակ բերեմ, հիմա կենտրոնում Սարյանի վրա այն հսկայական շենքն է կառուցվում, Հայփոստի փոխարեն, որ պետք է կառուցվի այդ միջազգային առևտրի կենտրոն, եթե չեմ սխալվում, որը հենց սնուցումա, սնուցվելու է փոքր կենտրոնից, հիմա այդտեղ ենթականներով հզորությունը ավելացվելու է, թե չէ, որովհետև առանց այդ էլ կենտրոնի հոսանքը բանը ինքը կաթված է վիճակում, դուք էլ նշեցիք, որ շատ խնդիրներ կան։ Եվ այս նոր տեխնոլոգիաները, որ այդ անյուղ տրանսֆորմատորների հետ կապված, այս ուղղությամբ մենք գնում ենք, թե չէ։ Եվ ընդհանրապես, պարոն Բաղրամյան, ես կարծում եմ, որ այս բնակիչը բողոքը գրելը, մի հատ բնակիչ բողոքի 10-15 փոխհատուցենք բան, սրա լուծումը թվայնացումն է, որտեղ կարա ոչ մեկ էլ չբողոքի։ Եվ ընդհանրապես դուք վերահսկում եք, որ մեր հարգելի այդ կառույցը ինքը թվայնացման ուղղությամբ գնա, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Նախ մի փոքր անդրադառնամ այդ բնակչի հետը, բիզնեսը էլեկտրաէներգիայի բաշխման ծառայության մատուցման, այսինքն ինքը բաշխում է էլեկտրաէներգիան, ընդ որում այսօրվա ազատական շուկայում այդ սպառողը, որը սարի գլխին իր տունը կառուցում է, կարա լրի այլ մատակարար ընտրի, ընդհանրապես հեծին չընտրի։ Դե առնվազն 6 ակտիվ մատակարար ունենք, որոնց իրանց տակ այսօր ունեն 300 բաժանորդ, որոնք ընտրել են, հեծից դուրս են եկել, հեծի ընդ որում 300 բաժանորդը 30% սպառումն են ապահովում Հայաստանին,
այսինքն այսօր 25% սպառումը, մյուս տարի կներ 25% սպառումը այլևս հեծի տակ չի։ Այսինքն շուկայի ազատականացումը փուլերով իրականացումը, դա քաղաքականության եկեք քննարկենք, եթե պատրաստ ենք բոլորս միասին վճարել Սարի գլխին կառուցվող մարդու տունը կառուցելու համար, վճարենք, բայց դա կարող են լինի ոչ թե սա միայն տուն, այլ կարա լինի օրինակ բիզնես, այսինքն մենք վճարենք այդ մարդու բիզնեսը, որ ծախքի, ես օրինակ տրամաբանական չեմ համարում, կներեք, կամ եթե դուք ուզում եք տուն առնել, կառուցապատողը տուն է կառուցում, այդ տան էլեկտրասնուցման համար անհրաժեշտ աշխատանքները նույնպես այդ տան ինքնարժեքի մեջ պետք է մտնեն։ Եթե դուք ուզում եք տուն առնեք, այդ տունը առանց էլեկտրաէներգիայի չի լինում, եւ այդ տան էլեկտրաէներգիան հասցնելը ինչ անենք, բոլորս վճարենք դրա համար։ Եթե դա համարում ենք տրամաբանական եւ արդար, եկեք դենց անենք, ասենք այսուհետ Հայաստան էլեկտրական ցանցեր ընդհանրապես միացման վճար մի գանձի, ով կդիմի դուք ու ներդրում նրա, ներդրումները բոլորովս կփոխատուցենք, եթե դա համարում ենք արդար կարող ենք։ Ինչ վերաբերում է կենտրոնին, բնականաբար այս փոքր կենտրոնի ծրագրի մեջ այդ հարցերը նույնպես ընդգրկված է, բոլոր տրանսֆորմատորային ենթակայները վերազինվելու են, մեկ տրանսֆորմատորային ենթակայները դառնալու են երկու տրանսֆորմատորային, ստեղ իմ թվերը կա, կարող եմ հետո ձեզ փոխանցել որ ժամանակի հետ կապված, թվայնացումը տեղի ունենելու, ես որ ասեցի, ավտոմատ հաշվառման համակարգ է, որ ավարտեն այդ ASCII համակարգը, որ այսօր 1,100,000 բաժանորդից 700,000-ն արդեն դրված է։ Այդ համակարգը եթե լիարժեք Հայաստանով միացնենք, այլևս այս սենց խնդիրներ, նույնիսկ մոնիտորինգի ընդամենը կլինի, այդ ավտոմատ հաշվառման համակարգը ճիշտ աշխատի թե չէ, կամ ինչ-որ թերացում եղել է թե չէ, բայց ամեն ինչը ավտոմատ կլինի։ Եվ կներեք մի հարցը շատ կարևոր, ասեցիք տրանսֆորմատորների վերաբերյալ, վերջերս շատ բողոքներ են լինում, որ այն ենթաբաժանորդները, որոնց մոտ աշխատանքը իրականացնում, ինչ-որ պարտադրանք կա հեծի կողմից, որ տրանսֆորմատորները հատուկ հենց իրանցից գնեն, այս մասով քննարկում եղել է, մենք համապատասխան մեր դիրքորոշումը հայտնել ենք, որ նման պահանջ չի կարող դրվել, քանի դեռ տեխնիկական կանոնակարգերում հստակ գրված չի, որ մեր երկրում միայն պետք է ոչ ուղային տրանսֆորմատորներ դրվեն։ Եթե կքննարկվի տարածքային կառավարման նախարարության հետ, ընդ որում այդ հարցը արդեն բարձացել է հետ քննարկելու, որտեղ ինքը ասում է, որ դա վթարների եւ բանի հետևանքը նաեւ։ Եթե որպես տեխնիկական կանոնակարգ, կոպիտ ասած գոստի պես ստանդարտ կհամարվի, որ այսուհետ Հայաստանում միայն նման տրանսֆորմատորներ են դրվում, նոր այդ բանջը կգործի, հակառակ դեպքում նման բան չեն կարող պարտադրել։ Համեցեք, պարոն Արուշանյան։ Շնորհակալ եմ, պարոն Պարեման, այստեղ որ